Այս ընթացքը մեզ տանում է դեպի նոր անդունդ, ինչ որ մի տեղ, ինչ որ մի բան սխալ է։ Արարատ Միրզոյանի սարոյանական հիշեցումը Երևանյան համաժողովում։ Գորիսի համայնքապետ Արուշ Արոշանյանը կազատազրկվի 1 տարի 8 ամիս ժամկետով։ Երևանի ավականու ազգային առաջնդած խմբակցության ղեկավարը, հանրային ձայն խմբակցության անդամները զրկվեցին մանդատից։ ԱՄՆ նախագահի թեկնածուների առաջին բանավեճը համաձայն ամերիկյան լրատվամիջոցների տեղի կունենա Երևանի ժամանակով առավոտյան 5-ին ABC-ի եթերում։ Համաձայն ԱՄՆ ընտրողների շրջանում հարցումների, Հարիսն այժմ գերազանցում է Թրափին 5% ձայների քանակով, վաստակելով ընտրողների 42%-ի աջակցությունը։ Եվրոպայի հիվանդ մարդը Մայքլ Ռուբինը Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի մասին. Թուրքերը սիրում են ընդունել Օսմանյան կայսրության փառքը նրա գագաթնակետին, բայց խուսափում են նրա մթնշաղի համար պատասխանատվությունից, գրում է հեղինակը։ Բարի օր, դուք դիտում եք առաջին լրատվականը, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, ուղիղ եթերում մեկնարկում ենք առանցքային իրադարձությունների քննարկումը։ Եվ այսպես, Երևանյան երկխոսություն միջազգային գիտաժողովին ելույթում վարչապետ Նիկոլ Փաշինյանը, որքանով դիտարկվում է, առաջին անգամ անդրադարձավ Ադրբեջանի սահմանադրությամբ Հայաստանի նկատմամբ տարածքային պահանջների գաղտնագրման հարցին։ Փաշինյանը ասաց, որ Հայաստանը բանակցություններում այդ խնդիրը քննարկման չի բերում, որպեսզի գործընթացը չխաթարվի, բայց եւ բացահայտեց, որ պայմանագրի նախագծում համաձայնեցված է իրավական դրույթ, որ կողմերը չեն կարող հղում անել իրենց ազգային օրենսդրությանը պայմանագրով ստանձնած պարտավորությունները չկա կատարելու համար։ Հայաստանի վարչապետի գնահատմամբ միջազգային պայմանագիրը գերակա է ազգային օրենսդրության կատմամբ, եւ եթե տարընթերցում է առաջանում, ապա գործում են պայմանագրի նորմերը։ Բայց խնդիրն այն է, որ միջազգային պայմանագիրն իր հերթին չի կարող հակասել երկրի սահմանադրությանը։ Որևէ կառավարություն կամ երկրի նախագահ չի կարող ստորագրած պայմանագիրը ներկայացնել խորհրդանի վավերացման, եթե առկա չէ սահմանադրական դատարանի եզրակացություն, առ այն, որ իրավական ակտը չի հակասում երկրի հիմնական օրենքին։ Այս առումով Փաշինյանը կարծես հայ-ադրբեջանական կարգավորման գլխավոր խոչընդոտը չբացահայտեց։ Սահմանադրական ակտի եւ Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության հռչակման միջև իրավահաջորդականության արգելանքը քաղաքական կամքի առկայության դեպքում հաղթահարելի է, բայց Ադրբեջանի անկախ պետականության Բաքվի կոնցեպցիան ամենայն հավանականությամբ շատ ավելի վտանգավոր է, քան թվում է։ Բանն այն է, որ պետական անկախության սահմանադրական ակտում առկա է այսպիսի ձևակերպում. Ռուսաստանը 1806-1828 ականներին օկուպացրել է Ադրբեջանը։ Խոսքը ռուս-պարսկական պատերազմի մասին է, որի հետևանքով Պարսկաստանը կորցրել է Ղարաբաղի, Գյանջայի, Ղուբայի, Բաքվի, մասամբ Թալիշստանի, Երևանի եւ Նախիջևանի խանությունները։ Ադրբեջանի գործող սահմանադրության իմաստով այդ բոլոր տարածքները օկուպացված Ադրբեջան են։ Անկախություն հրճակել որպես նախկինում գոյություն ունեցած պետության իրավահաջորդ, բայց ընդունել խորթային շրջանի տարածքը եւ սահմանները նախադեպ կա։ Մեծ Բալթյան 3 երկրները հրճակվել են որպես 1919-ից 40 թվականներին ազգերի լիգայի անդամ հանդիսացած Էստոնիայի, Լատվիայի եւ Լիտվայի իրավահաջորդ, բայց ՄԱԿ-ի կողմից ճանաչվել նախկին խորթային սահմաններում։ Ադրբեջանը իր սահմանադրությամբ Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության իրավահաջորդության զուտ սիմվոլիկ նշանակությունը կարող է ճակերտավոր հիմնավորել այդ նախադեպով։ Իսկ 1806-1828 թվականներին, այսպես ասած, օկուպացված Ադրբեջանի կոնցեպցիան փոխելու է։ Ընդ որում, Բաքվի այդ աշխարհակահաղաղական նշանակության կոնցեպտը եւ Հայաստանի պետականության մասին Ռուսաստանի պաշտոնական տեսակետը գրեթե ունիսոն են։ Ըստ էության, այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի նկատմամբ Իրանի կոչ դիրքորոշման արմատական շարժառիթն էլ ամենայն հավանականությամբ հենց դա է։ Փաշինյանն այս խնդիրը պատուհասային է համարում։ Ինչ որտեղ, ինչ որ բան սխալ է։ Այսօր Երևանյան երկխոսություն միջազգային համաժողովի բացմանը, հիշելով աշխարհահռչակ գրող Վիլյամ Սարոյանին, նշել է Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը։ Այս պարզ, բայց դիպուկ նախադասությունը ամբողջությամբ նկարագրում է թե այստեղ մեր շուրջ, թե տարբեր տարածաշրջաններում ձևավորված իրավիճակը։ Անշուշտ հարկ է խոստովանել, որ աշխարհը երբեք էլ աչքի չի ընկել անսխալականությամբ, բոլորի իրավունքների հավասար պաշտպանությամբ, բոլորի համար պարտադիր համակեցության կանոնների անշեղորեն պահպանմամբ։ Բայց վերջին տարիներին տեղի ունեցած իրադարձություններն էականորեն ամրապնդել են մեջբերածս մտքի ճշմարտացիությունը։ Ավելին, փոփոխությունների եւ անորոշությունների խելահեղ վազքը հենց այս պահին էլ շարունակվում է, ավելացնելով անկանխատեսելիության աստիճանը, հավելել է արտգործնախարարը։ Ինչպես ասել, հայկական ցակմամբ
աշխարհահռչակ ամերիկյան գրող Վիլյամ Սարոյանը իր «Իմ սիրտը լեռներում է» դրամայում ինչ որտեղ ինչ որ բան սխալ է։ Թվում է պարզ, բայց խոստովանենք շատ դիպուկ այս արտահայտությունը ամբողջությամբ նկարագրում է թե այստեղ մեր շուրջը, թե տարբեր այլ տարածաշրջաններում ձևավորված իրավիճակը։ Անշուշտ, հարկ է խոստովանել, որ մեր աշխարհը երբեք աչքի չի ընկել անսխալականությամբ, բոլորի իրավունքների հավասար պաշտպանվածությամբ, բոլորի համար պարտադիր համակեցության կանոնների անշեղորեն պահպանմամբ, բայց հատկապես վերջին տարիների իրադարձությունները էականորեն ամրապնդել են մեջբերածս մտքի ճշմարտացիությունը։ Ավելին, փոփոխությունների և անորոշությունների խելահեղ վազքը հենց այս պահին էլ շարունակվում է, ավելացնելով անկանխատեսելության աստիճանը։ Նա շեշտել է, որ երկխոսելով ու բանավիճելով կարելի է հասնել ճշմարտության, երկխոսելով կարելի է հասնել ընդհանուր ճշմարտությունների բացահայտմանը և ընդհանուր կանոնների հաստատմանը։ Արդյոք երկխոսությունը կարող է երաշխավորել հաջողություն։ Փաստ չէ, բայց փաստ է, որ երկխոսության բացակայությունն էլ ավելի կխորացնի առկա ճգնաժամը։ Երկխոսությունը, ինչու ոչ, կարծիքների բախումը, բանավեճը կարող են հնարավորություն ստեղծել հասնելու ընդհանուր ճշմարտությունների բացահայտմանը և ընդհանուր կանոնների ձևավորմանը։ Արդյոք երկխոսությունը կերաշխավորի հաջողությունը։ Փաստ չէ, բայց փաստ է, որ երկխոսության բացակայությունը էլ ավելի կխորացնի առկա ճգնաժամը։ Ռուսաստանյան և ադրբեջանական լրատվականները հաղորդում են, որ Ռուսաստանը և Թուրքիան չեն ընդունել Երևանյան երկխոսություն միջազգային համաժողովին մասնակցելու Հայաստանի հրավերը։ Ի դեպ, արտգործնախարարության գլխավոր քարտուղար Դավիթ Կարապետյանն այս առիթով այսօր լրագրողներին ասել է, որ հրավերներն ուղարկվել բոլոր երկրներին, այդ թվում Ռուսաստանին և Թուրքիային։ Համաժողովին այս երկրներից մասնակիցներ չկան, սակայն նախարարությունը նրանցից մերժում չի ստացել։ Եվ այժմ զրուցելու եմ Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար իրավապաշտպան Արթուր Սաքունցի հետ։ Բարև ձեզ, պարոն Սաքունց, շնորհակալություն մեզ միանալու համար։ Պարոն Սաքունց, որտեղ և ի՞նչն է սխալը ըստ ձեզ։ Նախ շնորհակալություն, ողջույն պարոն Ոսկանյան։ Սխալը շատ հստակ է, սխալի կերողը, կենտրոնը հանդիսանում է Կրեմլը, որը ոտնահարեց միջազգային իրավունքի և կարգ ու կանոնի բոլոր նորմերը և ընդհանրապես բռնապետական ռեժիմների ոգևորողը, աչակցողը հանդիսացավ և դրա ուղղակի արդյունքներ նաև Ալիևի բռնապետական ռեժիմի կողմից նույնպես վերստին ՀՀԿ Միսկի խմբի հիմնարար բոլոր երեք սկզբունքների կոպիտ ոտնահարումը, ոչնչացումը և նաև Արցախի բռնի էթնիկ զտումը։ Շատ կարճ ժամանակում Կրեմլը ունեցավ ժողովրդավարական ուրեմն վիճակ խորհրդային միության փլուզումից հետո մինչև 1993 թվականը, երբ տանկերով ուղղակի Ելցինը ռմբակոծեց Սպիտակ տունը, այն ժամանակ պարլամենտի շենքը, և այնուհետև Ռուսաստանը նույնպես վերականգնվեց այդ դիկտատորական ռեժիմը, որը թե իր քաղաքացիների և թե հարևանպետությունների քաղաքացիների նկատմամբ շարունակում է ոտնձգությունները։ Սա է սխալը, կոնկրետ պետք է նշել, ոչ թե ինչ-որ մի բան, այլ հենց Կրեմլի ագրեսիվ քաղաքականությունը, դա հանդիսանում է ամբողջությամբ սխալ, ամբողջությամբ հակաքաղաքակրթական, հակամարդկային, և դրա հովանուտակ մնացած դիկտատորական ռեժիմները շարունակում են իրենց նման անպատիժ, ցավոք սրտի դերերս անպատիժ վարքագիծը և գործելակերպը։
Պարոն Սաքունց, ադրբեջանական կողմը դե պարբերաբար Հայաստանի սահմանադրության փոփոխության անհրաժեշտությունն է մատնանշում, հիմա էլ էլի ռուսական կողմի, այսպես ասենք, գլխավորությամբ ակտիվացրել են այսպես կոչված Զանգեզուրյան միջանցքի հարցը, սրան ընդդիմանում է իրանական կողմը, հայտարություններ են տարածում, նաև իրենց լրատվականներով են անդրադարձել, ի դեպ իրանցի բարձրաստիճան պաշտոնյայի այցի մասին են գրում Մոսկվա լրատվականները, որը դեռևս պաշտոնապես հաստատված չէ։ Այնուամենայնիվ, այս տեսնում ենք, որ ադրբեջանական կողմը հակված չէ խաղաղության պայմանագիր ստորագրել, նախորդի ադրբեջանի արտգործնախարարության հայտարարությունը նաև դրա մասին էր խոսում։ Տեսնում ենք, որ թեև խաղաղության պայմանագրից տարածաշրջանի ապաշրջափակման հարցը առանձնացվեց, սահմանազատման սահմանագծման հարցը առանձնացվեց եւ այլն, այնուամենայնիվ այստեղ լարվածություն է, եթե կարելի այդպես ասել, չթուլացավ միևնույն է, եւ հիմա ըստ ձեզ ինչ փուլում են այս process-ները, հաշվի առնելով նաեւ որ ռուսական կողմն է ակտիվ ներգրավել, բացահայտ ներգրավել այսպես կոչված Զանգեզուրյան միջանցքի պահանջների շահառուների շարքում։ Ճիշտ ասած, շատ այն ինչ որ ներկայացեցիք իհարկե դրանից բացի այլ տեղեկատվություն, թե ինչ է պատրաստվում անել Հայաստանը անդինս կառավարության այդ սպառնալիքների պարագայում, որն է Հայաստանի հստակ դիսկորոշումը, բայց կարծում եմ, որ դրանք ահազանգեր են, որոնք վերստին գալիս են հիմնավորելու, որ իրապես Ադրբեջանի եւ Ռուսաստանի այդ տանդեմը, Բաքու-Կրեմլ այդ տանդեմը ամենևին հակված չէ եւ չի կարող հակված լինել, դա իրենց կառավարման բնույթն է, որովե խաղաղության, ոնց կարող է խաղաղության կողմնակից լինել ագրեսոր պետություն կամ ագրեսոր պետությունները։ Նրանց նպատակն է իհարկե իրապես այդ այսպես կոչված այդ միջանցք հասկացողությունը վերցնել իրենց հսկողության ներքո եւ հարավային Կովկասում ձեռք բերել ուղղակի աշխարհաքաղաքական այդպիսի հսկողություն, որի դեմ կանգնած է ստեյության Հայաստանը եւ իհարկե նաեւ այս պահին Իրանը, որը իր ռեժիմով հանդերձ, այնուամենայնիվ վտանգ է տեսնում, որ կարող է ինքը իր դերը ընդհանրապես տարածաշրջանում զրոյացվի, երբ որ Ադրբեջանը թուրքական եւ կրեմլյան այդ երիակի կողմից իրապես ամբողջությամբ հսկողություն սահմանվի։ Սա է, ուղղակի ասեմ, մեր համար իհարկե այդ ամեն ինչը հասկանալի է, եւ նպատակներն է հասկանալի, եւ նաեւ ձգտումներն է հասկանալի, եւ նաեւ գործիքները, որոնք կարող են այդ կենտրոնները Բաքու, Կրեմլ, Անկարա կիրառել, բայց մենք բացի Հայաստանի կառավարության այն խոսույթից, որ իրենք համաձայնեցել են խաղաղության պայմանագրի ընդունենք այս 17 կետից 13 եւ այլն, այլ գործողություն մենք այդ կանխարգելման առայժմ հայտնի չէ։ Իհարկե տեսնում ենք, որ նաեւ ձեռք են բերվում սպառազինություններ, որոնք կարևոր են պետության անվտանգության ապահովման համար, հատկապես 44-օրյա պատերազմի այդ տխուր արդյունքներից հետո, բայց կարծում եմ, որ պետք է շատ ավելի արդյունավետ ջանքեր գործադրել Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի հետ ռազմավարական համագործակցության ձևավորման ուղղությամբ, Եվրոմիության հետ ռազմավարական համագործակցության ձևավորման ուղղությամբ, որովհետև այլ տարբերակ Հայաստանը չունի։ Հայաստանը չի կարող իր ռեսուրսներով այդ խոշոր կենտրոնների կողմից այդ սպառնալիքները դիմագրավի, բայց միաժամանակ նույնիսկ երկու և քո պաշտպանական համակարգ, անվտանգային համակարգ, էներգետիկ համակարգը պետք է ուրեմն զարգացնես կամ փոխես այնպես, որպեսզի կախվածությունը Կրեմլից նվազագույնի հասցվի, միաժամանակ նաև համագործակցությունն ընդլայնես այդ նշածս բնագավառներում պետության դիմակայունությունը, պետության պաշտպանակությունը ամրացնելու, ուժեղացնելու համար։ Եվ այստեղ Հայաստանը պետք է միանշանակ հանդես գա որպես
գործընկեր, անվիճելի գործընկեր այն պետությունների հետ, ուրեմն համար, որոնք դիմագրավում են ներկայումս հենց Ուկրաինայում Կրեմլի այդ ագրեսիայի դեմ և փորձում են իրապես պահպանել աշխարհակարգը, միջազգային իրավունքը։ Հայաստան պետք է լինի միանշանակ, պետք է լինի կանխատեսելի և անվիճելի, սա է մեր ակնկալիքը։ Պարոն Սաքունց, եթե ես չեմ սխալվում, Հայաստանի վարչապետի մակարդակով առաջին անգամ արձանագրում արվեց, որ Ադրբեջանի սահմանադրությունն է տարածքային հավակնություններ պարունակում Հայաստանի Հանրապետության նկատմամբ, և ենթադրում եմ, որ սա կարևոր արձանագրում է, և երկրորդը, այս Երևանյան համաժողովին միջազգային Թուրքիայի մասնակցության բացակայությունը կարելի է հասկանալ, թե հրավեր ուղարկվել է թուրքական կողմին, իսկ Ռուսաստանը ինչու չի մասնակցում։ Ճիշտ ասած, Ռուսաստանից ինչի համար պետք է հրավիրեին, ինչ անելու Ռուսաստանը այդտեղ։ Թուրքիայի չէ, մասնակցելը նույնպես հասկանալի չէ, ինչքան էլ պնդենք, որովհետև այնուամենայնիվ Թուրքիան իր այդ վարքագործով ավելի շատ շարունակում է ցույց տալ, որ ինքը չի ընկալում և չի ընդունում Հայաստանին որպես գործընկեր տարածաշրջանում։ Այսինքն Անկարան, Կրեմլը, դե բնականաբար Բաքվի մասին ավելորդ է խոսել, իրանք շարունակում են մնալ որպես երյակ դաշինք ընդեմ Հայաստանի և ընդհանրապես նաև ոչ միայն Հայաստանի, այլ ժողովրդավարական պետության դեմ։ Սա է ամբողջ իրողությունը, և այս փաստերը պետք է որ համապատասխան հետևությունների բերեն Հայաստանի կառավարությանը, որ իրապես Ադրբեջանը, որը ոտնց ակնհայտ, դե դա նոր չի, իհարկե կարևոր է, որ արձանագրվեց, որ Ադրբեջանը նկարտումներ ունի և այլ, այդ մասին իհարկե հայկական կողմը վաղուց էր այդ դրա վերաբերյալ համապատասխան նյութերը ուղարկել Բաքու, բայց ինչ ենք անում, ասենք արձանագրեցինք և նաև հակադարձեցինք, որ իրապես հենց դուք ունեք ոտնձգություններ, նկարտումներ, մենք դրանով պետք է բավարարենք, թե նաև հստակ ասենք, որ գիտեք ոնց ցանկացած փորձ ոտնձգություն Հայաստանի դեմ այլևս կստանա համարժեք պատասխանը։ Այս խոսքերը ինչ-որ մի պահի պետք է հնչեն, չի կարող չհնչվի։ Շնորհակալ եմ, պարոն Սաքունց։ Հաջողություն։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցակիցս Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար իրավապաշտպան Արթուր Սաքունցն էր։ Կորեայի Հանրապետություն կատարած աշխատանքային այցի շրջանակում Հայաստանի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն այսօր մասնակցել է նախարարական աշխատանքային ճաշին ու քննարկումներին։ Քննարկվել են գագաթնաժողովի թեմային, արհեստական բանականության, ռազմական նշանակության պատասխանատու կիրառման, խրախուսման առնչվող հարցեր։ Մի շարք գործընկերների, Կորեայի Հանրապետության պաշտպանության նախարարի, արտգործնախարարի, Սինգապուրի պաշտպանության նախարարի, Ֆինլանդիայի պաշտպանության նախարար Անտ Հականենիի և միջոցառմանը մասնակցող փորձագիտական շրջանակում քննարկվել են նաև միջազգային ու տարածաշրջանային անվտանգության մարտահրավերները ու երկկողմ և բազմակողմ հարաբերությունների զարգացման առնչվող հարցերը։ Գորիսի համայնքապետ Արուշ Արուշանյանը կազատազրկվի 1 տարի 8 ամիս ժամկետով, վճիռը կայացրել է Սյունիքի մարզի ընդհանուր իրավասության դատարանը դատավոր Վարսենիկ Մելքոնյանի նախագահությամբ։ Արուշ Արուշանյանին ազատազրկելու միջնորդությունը Գորիսի ընդհանուր իրավասության դատարանը ներկայացրել պրոբացիայի ծառայությունը, պնդելով, թե Արուշանյանը չի հեռանում քաղաքապետի պաշտոնից, ապա պետք է ազատազրկվի։ Դատարանն Արուշանյանին դեռ 2022-ին մեղավոր էր ճանաչել պաշտոնեական լիազորությունները չարաշահելու, ինքնիրավչության և դիտավորության
հետաքրքրությամբ առողջությանը վնաս պատճառելու համար վճիռն ուժի մեջ էր մտել այս տարվա հուլիսին։ Ըստ վճռի Արուշանյանը 5 տարի ժամկետով չպետք է զբաղեցներ համայնքապետի պաշտոնը։ Գորիսի ավականին, սակայն, վերջերս մերժել էր կատարել դատարանի վճիռը, հիմնավորելով, որ նման լիազորություն չունի։ Պրոբացիայի ծառայությունն էլ դիմել էր դատարան, խնդրելով 5 տարով պաշտոնը թողնելու պատիժը փոխարինել ազատազրկմամբ։ Դատարանի որոշման հետ կապված ինչ ասեմ, եթե նախադեպը չկա և առաջինը ես պետք է դատվեմ, պատրաստ եմ։ Այս մասին դատարանի բակում լրագրողների զրույցում ասել է Գորիսի համայնքապետը։ Արուշանյանը նշել է, որ իր տեսակով ոչ բողոքարկող է, ոչ էլ նման մտադրություն ունի։ Փաստաբանները գուցե բողոքարկեն։ Թեկուզ լինեմ կալանքում, միջոցներ միշտ կգտնվեն քաղաքը ճիշտ ղեկավարելու համար ու ղեկավարվելու է։ Ոչ մեկ ու ոչ մի բան չի կարող կոտրել մեր կամքը, մեր գաղափարներն ու սկզբունքները։ Որևէ կետ չկար, որ ինձ տանեին կալանքի, բայց ես պատրաստ եմ, նորմալ է, շեշտել է նա։ Երևանի ավականն ու ազգային առաջընթաց խմբակցության ղեկավար Գրիգոր Երիցյանը, հանրային ձայն խմբակցության անդամներ Անուշ Գինոսյանը և Անուշ Խուդավերդյանը զրկվեցին մանդատից։ Երևանի ավականին որոշումները կայացրել է այսօր, ըստ նախաձեռնության հեղինակների, պատճառը նրանց բացակայելն է նիստերից ու քվեարկություններից, իսկ ահա արդեն ընդդիմադիր անդամների կարծիքով այս ամենը կապված է Ավինյանի իմպիչմենթի գործընթացի հետ, որը մտադիր են հոկտեմբերին սկսել։ Մանդատներից զրկելու նախագծերը ներկայացրել էին իշխող քաղաքացիական պայմանագիրն ու հանրային ձայնը, որը տարբեր քվեարկություններում աջակցում է իշխող ուժին։ Գրիգոր Երիցյանը իր բացակայությունների համար պատճառաբանություն չի նշել և դա չի կարող համարվել քաղաքական բոյկոտ։ Նա պնդել է, որ բացակայել է իրավական հանձնաժողովի նիստերից, որպեսզի չլեգիտիմացնի իշխող թիմի որոշումները։ Ինչպես նաև նա հայտարարել էր, որ այն պահից, երբ դադարեցվեցին իրենց քաղաքական լիդերի լիազորությունները, այդ հիմքով նա չի ներկայանալու նիստերին։ Ավականու անկախ անդամ Անուշ Խուդավերդյանին և Անուշ Գինոսյանին հեռացնելու նախագիծը ներկայացրել է հանրային ձայնի ղեկավարը, որի ցուցակով էլ նրանք ընտրվել էին։ Ավականիում 7 ձայն ունեցող ուժը ընտրություններից հետո պարակտվեց մի կողմում իշխանությունների նկատմամբ առավել մեղմ դիրքորոշում ունեցող Վահան Ավաքյանն էր, մյուս կողմում կոշտ քննադատ Վարդան Ղուկասյանը։ Մանդատից զրկվողները հենց Ղուկասյանի թևից են։ Ընդդիմադիրները 3 ավականիներին մանդատներից զրկելուց հետո Ավինյանին իմպիչմենթի գործընթացը կարող ենք համարել ըստ նրանց տապալված։ Իդեպ բաղկանին թեժ քննարկում է տեղի ունեցել այսօր Երևանի ավականու նիստում, դե մասնավորապես հենց ընդդիմադիր այս 3 ավականիներին մանդատի զրկելու գործընթացի վերաբերյալ։ Ես արդեն նշեցի, որ ընդդիմադիրները սա բնորոշում են իշխանության կողմից քայլ, որպեսզի կարողանանք ասացնել հոկտեմբերին մեկնարկող ընդդիմադիրների կողմից նախաձեռնված Տիգրան Ավինյանի դեմ իմպիչմենթի գործընթացը։ Նրանք հիմնավորում են այսպես, որ եթե 3 ընդդիմադիր զրկվում է ավականու մանդատից, ապա նրանք հնարավորություն չեն ունենում նման նախաձեռնություն դրսևորել։ Իհարկե, այս հարցի մանրամասները մենք դեռ եթերում միասին պարզելու ենք, որպեսզի հասկանանք ինչն ինչոց է։ Ի պատասխան սրան, Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը նշել է, որ որևէ խնդիր չունեն, թեկուզ արտահերթ ընտրությունների միջոցով նորից Երևանում իշխանություն վերցնելու։ Նա նշել է, եթե կարող եք մշակել մեխանիզմները եւ այլն, որպեսզի մենք գնանք արտահերթ ընտրության, ապա Երևանի քաղաքապետը համաձայն է նաև այդ տարբերակին, սրանով նա փորձում է ներկաներին ասել, որ որևէ ձևով այս գործընթացը, ընդդիմադիր 3 ավականիների մանդատազրկման գործընթացը չի կարող կապ ունենալ նրանց կողմից հայտարարված իր դեմ ապագա իմպիչմենթի տրամաբանությունից ելնելով։ Բացի այդ, ընդդիմադիրները մեղադրեցին, որ Երևանի կառավարումը չի իրականացվում, քաղաքը բարձի թողի վիճակում է, դրանի պատասխան Երևանի քաղաքապետը ներկայացնում էր բոլոր այս տարիների ընթացքում կատարված ծրագրերը եւ ներկայացնում էր բոլոր այն ծրագրերը, որոնք ընթացքի մեջ են, եւ շեշտում էր, որ դրանք քանակական եւ որակական իմաստով աննախադեպ են Երևանի պատմության մեջ, ծավալներով են աննախադեպ։ Հիմա ես չեմ շատ խորանա թվերի մեջ, թե ինչ մասշտաբի աշխատանքներ են իրականացվել, տեղեկությունները հասանելի են իդեպնև Երևանի ավականու բաղկանի լարված նիստի տեսանյութերը կարող եք գտնել առաջին լրատվականի առաջին ԵՄ-ի YouTube-յան ալիքում։ Մենք բնականաբար փորձելու ենք ի վերջո ոչ իշխանական թևի ներկայացուցիչներից հասկանալ, թե
ի վերջո ինչ է տեղի ունեցել, ինչու են այս ընդդիմադիր ավականիները զրկվել մանդատից, որովհետև հիմնավորումները հիմնականում նրանք են, որ նրանք բացակայում են նիստերից, նրանք պնդում են, որ սրանով նրանք անարգում են Երևանցու ստացած քվեն, եւ հակառակ թվն էլ ասում է, որ իրենք ստացել են քվեն Երևանցուց եւ չի կարող իշխող խմբակցությունը կամ կոալիցիան որևէ ձևով նրանց մանդատազրկել, ինչով է ես կարծում եմ, որ սրանք կհաջորդեն ինչ-ինչ իրավական գործընթացներ, որոնք այս ընդդիմադիր ավականու ներկայացուցիչները նախաձեռնելու են դեռ գուցե ապագայում։ Մեր եթերում կարճատև դադար է, որից հետո կշարունակենք։ Բաքսի, ուրեմն իդեալ, իդեալ ուրեմն Բաքսի, սպասված ակցիա իդեալ համակարգից, փոխարինեք ձեր 5-ածան Բաքսի Eco 4S Gen ժամանակակից կացայով։ Իդեալ համակարգի խանութ սրաններում ներկայացրեք ձեր 5-ածայի լուսանկարը և ստացեք Բաքսի Eco 4S իտալական կացան ընդամենը 299,000 դրամով։ Մանրամասները idealsystem.am Իդեալ համակարգ, 27 տարի դեպի կատարելություն։ Գնում եմ Եգիպտոս։ Պատրիկիս լավ կնայես։ Ինչ ես դեպքիս նայում։ Դու ես ուզում Եգիպտոս գնաս։ Ուզում եմ, բայց նոր հեռախոսել եմ ուզում։ Թիմում շատ հզոր սմարթֆոն կա։ Կամերան 108 մեգապիքսել։ Հետնել իդեալական ուսապարկ են տալիս։ Ամենակարևորը, Եգիպտոսի ուղեգիր կարող ես շահել։ Ձերկվետ թիմից հոնոր 200 լայտ սմարտֆոն ամսական սկսած 2400 դրամից և ստացիր գեղեցիկ ուսապարկ ու ամենակարևորը, հնարավորություն շահելու 100-ից ավել ուղեգրերից մեկը դեպի Եգիպտոս, թիմ տելեկոմ Արմենիա, երկարացրու ամառը։ Օպերատիվ անաչառ բազմակողմանի վերլուծված եւ վստահելի լրատվությունը մեր առաքելությունն է։ Մենք փող չենք հայցում, օգնություն չենք խնդրում, հովանավոր չունենք, մեզ չի օգնում ամերիկյան կառավարությունը կամ եվրոպական միությունը։ Մեր ուժը 500,000 եւ ավել YouTube-յան եւ շուրջ 1,000,000 Facebook-յան բաժանորդներն են։ Ուզում եք աջակցել մեզ, հավանեք այս թողարկումը, ձեր դրած 1 լայքը հնարավորություն կտա բազմապատկել մեր տեսանելիությունն ու հասանելիությունը։ Այսպես է աշխատում YouTube-յան եւ Facebook-յան ալգորիթմը։ Ձեր մի լայքով օգնեք մեզ, իսկ մենք խոստանում ենք ամեն օր ամենավերջին թարմ լուրերով անխափան եթերում լինել։ Վերջին եւ ստուգված լուրերը իմացեք առաջինը։
Շարունակում ենք եւ այժմ զրուցելու եմ Երևանի ավականու հանրապետություն խմբակցության ղեկավար Շանի Խաչատրյանի հետ։ Բարև ձեզ, Տիկին Խաչատրյան, շնորհակալություն միանալու համար։ Սկսենք նրանից, թե ինչու ավականին նախաձեռնեց ընդդիմադիր 3 ավականիների մանդատազրկման գործընթացը։ Օրենքի սովորական process էր բացակայությունների համար, քաղաքային իշխանության առհասարակ պետական համակարգը չհարգելու համար, օրենքով սահմանում է իրենց պարտադրումը իրենց մասնակցել հանձնաժողովի եւ ավականու նիստերին, իրենք չեն մասնակցել։ Իրենք պնդում են, որ դա քաղաքական բոյկոտ է։ Դե նորմալ է, որ տենց պետքա պնդեն այդ պնդողները, հա, մասնավորապես օրինակ Երիցյանը ինքը նույն պրինցիպով, նույն կերպ զրկել էր անցած գումարման ավականում իրենց իսկ խմբակցության անդամ Գևոր Կաճեմյանին։ Իսկ այն պնդումները էլի նրանց կողմից, որ սա արվում է նրա համար, որպեսզի նրանք չնախաձեռնեն Երևանի քաղաքապետ Իգրան Ավինյանի իմպիչմենթի գործընթաց եւ սրանով։ Գիտեք, ես առհասարակ ես առհասարակ զարմանում եմ, երբ իրանք նման պնդում են անում, որովհետև իրենք ցուցակ հավաքելուց պետք է դրա մասին մտածեին, փաստացի այս պնդումները տանում են նրան, որ քաղաքական ուժեր իրենց ցուցակները կազմելուց միայն մի քանի համարի վրա են ֆիքսվել, որտեղ այս մանդատի ձերկելու process-ից հետո նորից իրենց ցուցակի հաջորդ համարներն են գալու, եւ ցանկացած նախաձեռնություն կարող են այդ անդամները շարունակել։ Հետևաբար դուրս է գալիս, որ այս քաղաքական ուժերը իրենց առաջին եւ մնացած համալներին ընտրելիս ուղակի ցուցակ են լրացրել եւ չգիտեն ում են լրացրել։ Օրինակ ես պատասխանատու եմ մեր ցուցակի, մեր քաղաքական թիմի ներկայացած ցուցակի առաջինից մինչեւ վերջին համարը, որը տանելու է քաղաքական այն գիծը, որը մենք ի սկզբանե դրել ենք։ Այստեղ իրենց քաղաքական ի սկզբանե ստեղծված ցուցակները կազմելուց քաղաքական իմպոտենտության մասին են խոսում։ Շատ լավ, եւ դիտարկումներ կան ավականու այսօրվա այս քվեարկության եւ որոշման համատեքստում, որ առհասարակ տեղական ինքնակառավարումը Հայաստանում ոչ միայն չի կայացել Երևանի օրինակով են ասում, այլ նաեւ դրա կայացմանը այս քվեարկությունը շատ լավ օրինակ է, որ փորձում է խոչընդոտել եւ սպանում են առհասարակ տեղական կառավարումը։ Ես նորից կկրկնվեմ, այս քվեարկությունով գալիս են ոչ թե մեր ցուցակների հաջորդ համարները, այլ իրենց ցուցակների հաջորդ համարները։ Եվ հետևաբար ոչ մի տարբերություն չկա, թե մենք ինչ ենք անում, հա, իշխանություն որպես քաղաքային, քաղաքային իշխանությունը Երևանի պարագայում հենց այդ ավորգոն է այս գումարման ավականյով, ես 8 տարվա պատմություն ունեմ քաղաքապետարանի եւ գիտեմ, թե ինչ է կատարվել քաղաքապետան, ոնց է եղել։ Ընդդիմադիրների հետ վերաբերմունքն ու առհասարակ գոնե այս գումարման ավականուն դա չի սպառնում, հա, այդ ասացները բացարձակ կապ չունի այս ավականու հետ։ Այսինքն այս նախաձեռնած գործընթացում անձերով չէ, որ process-ը պայմանավորված է, ցանկացած մեկի դեմ կնախաձեռնվեր, եթե բանը հասներ արդեն սրան, հա՞։ Առհասարակ համամասնական ձևով ընտրված քաղաքական ուժերի ընտրված ցուցակներում անձերով չի կարող լինել, եւ այո, անձերով չէ։ Այստեղ նույն այսօրվա հերացած ավականիներին չկային անձնավորված ոչինչ, անձեր ամենայն դեպս չկային, որոնք խանգարում էին որևէ կերպ մեր գործողություններին, որևէ կերպ։ Այստեղ զուտ օրենքի պահանջներ բացակայությունների հիմքով էր։ Շնորհակալ եմ մանրամասների համար, մենք էլ չխանգարենք ձեր աշխատանքին, շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցակիցս Երևանի ավականու հանրապետություն խմբակցության ղեկավար Անի Խաչատրյանն էր։ Սեպտեմբերի 11-ին Երևանի ժամանակով ժամը 5-ին ABC հեռուստաալիքը կհերարցակի ԱՄՆ նախագահի թեկնածուներ Քամալա Հարիսի եւ Դոնալդ Թրամփի առաջին հեռուստաբանավեճը։ Ըստ սոցիոլոգիական վերջին հարցումների, թեկնածուներ Հարիսը վերջին հարցումներով առաջ է անցել Թրամփից, սակայն հաշվի առնելով ԱՄՆ ընտրական համակարգի առանձնահատկությունները, դեռ կարող են անակնկալներ լինել։ Այս տեսանկյունից նրանց միջև առաջին բանավեճը կարող է չափազանց մեծ նշանակություն ունենալ նախագահական մրցավազքի հաղթողին որոշելու հարցում։ Հարիսը չափազանց
վստահ է սկսել քարոզարշավի առաջին ամիսը, ինչը նրան դարձրել է նախագահական մրցավազքի ֆավորիտը։ Հիշեցնեմ, որ հունիսի վերջին ԱՄՆ գործող նախագահ Ջո Բայդենի եւ Դոնալդ Թրամփի միջև հեռուստաբանավեճ տեղի ունեցավ, որն ավարտվեց Բայդենի կատարյալ ֆիասկոյով։ Բայդենի ձախողումը, ով իսկապես չկարողացավ 1.5 ժամում ոչ մի միտք ավարտել, ինչը հանգեցրեց նրա վարկանիշի կտրուկ անկմանը։ Դրանից հետո դեմոկրատների մոտ, այսպես ասենք, տրամադրություններ փոխվեցին։ Մինչև կուսակցության անդամները փորձում էին համոզել նախագահին հրաժարվել իր վերընտրվելու հայտից, Թրամփին թվում էր, թե ընտրապայքարի ակնհայտ ֆավորիտ է դարձել, հատկապես այն բանից հետո, երբ նրան հաջողվեց փրկվել մահապորցից։ Հուլիսին դեմոկրատները ձիով քայլ կատարեցին եւ նրանք կարողացան համոզել Բայդենին դուրս գալ ընտրարշավից եւ նա հեռանալով ընտրապայքարից իր աջակցությունը հայտնեց ներկայիս փոխնախագահ Քամալա Հարիսին, ինչը խառնեց Թրամփի եւ նրա թիմակիցների խաղակարտերը, որոնք համոզված էին, որ գործող կոնֆիգուրացիայի պայմաններում հեշտությամբ կհաղթեն Բայդենին։ Հարիսը հենց սկզբում մի շարք հաջողություններ գրանցեց։ Առաջին 24 ժամվա ընթացքում դեմոկրատների կողմնակիցները $81 միլիոն նվիրաբերեցին նրա քարոզարշավին, ինչը պատմական 24 ժամյա դրահամահավաքի ռեկորդ է երկու խոշոր կուսակցություններից որևէ մեկի տեխնացուի համար։ 10 օրվա ընթացքում այդ գումարը հասավ $310 միլիոն, իսկ օգոստոսի վերջին Հարիսի շտաբին արդեն նվիրաբերել էին $615 միլիոն։ Առավել կարևոր է, որ դոնորներից շատերի համար սա նրանց առաջին նվիրատվությունն էր, հոգուտ որևէ քաղաքական գործ չի։ Սոցիալական հարցումներն արձանագրել են նաև դեմոկրատների կողմնակիցների ոգևորությունը։ Եթե հուլիսի սկզբին դեմոկրատների միայն 37% էր ոգևորված իրենց տեխնացիով, ապա ամսվա վերջին այդ ցուցանիշը արդեն 81% էր։ Ավելին, բոլոր խոշոր նահանգներում գրանցված ընտրողների մեջ դեմոկրատների մասնաբաժինը կտրուկ աճել է։ Ինքը Հարիսը սկսեց հսկայական հանրահավաքներ հավաքել, օրինակ Արիզոնայում նրա ելույթին 15,000 մարդ էր հետևում։ Եվ դա այն դեպքում, երբ դեմոկրատներն այդ նահանգում այդքան մեծ աջակցություն չեն ստացել Բարակ Օբամայի 2008 թվականի քարոզարշավից հետո։ Քամալա Հարիսի համար շատ հաջող էր կուսակցության Չիկագոյի համագումարը, ավելին, մինչև նահանգային պատվիրակությունները պաշտոնապես քվեարկում էին նրա տեխնացությունը, Հարիսը հանրահավաք անցկացրեց Միոլոկիում, Վիսկոնսին նահանգի ամենամեծ քաղաքում, նույն մարզադահլիճում, որտեղ հանրապետականները հուլիսին անցկացրեցին իրենց համագումարը։ Մեկ օր անց արդեն օգոստոսի 22-ին Քամալան ելույթ ունեցավ հենց համագումարում։ Իր հիմնական ելույթում նա կոչ արեց հավասար հնարավորությունների տնտեսություն ստեղծել, խոստացավ աջակցել Ուկրաինային ու ապահովել, որ Ամերիկան միշտ ունենա աշխարհի ամենաուժեղ եւ մահաբեր բանակը։ Այս ամենը Հարիսին դարձրեց ընտրությունների ֆավորիտ։ Օգոստոսի սկզբին մաթեմատիկական մեդալները սկսեցին գնահատել նրա հաղթանակի հավանականությունը մի փոքր ավելի բարձր, քան Թրամփի շանսերը։ Թրամփը մահապորցից հետո չկարողացավ իր համար նոր կերպար հորինել ու հասնել Հարիսի ետևից։ Հուլիսի 13-ին նախագահի թեկնածու Դոնալդ Թրամփի դեմ տեղի ունեցավ մահապորց, որն իրականացվեց հանրապետականների ազգային համագումարի մեկնարկից 2 օր առաջ։ Դա զգալիորեն բարձրացրեց ԱՄՆ նախկին նախագահի վարկանիշը, որը սակայն հետագայում անկում ապրեց դեմոկրատների թեկնածուի Ջո Բայդենին Քամալա Հարիսով փոխարինումով։ Մահապորցից հետո Թրամփի քաղտեխնոլոգները նրան ներկայացնում էին որպես հալածյալի եւ տուժածի, ինչը որոշ ժամանակ աշխատում էր։ Սակայն հետագայում այդ կերպարը այլևս նախկինի նման մեծ ժողովրդականություն չէր վայելում, չնայած Թրամփը դեռ շարունակում է մնալ այդ կերպարի մեջ։ Օրինակ, հանրապետականների համագումարներից մեկում նա իր ելույթը սկսեց մահապորցի հուզիչ նկարագրությամբ, ավելի քան 1 ժամ թվարկեց իր հին դժգոհությունները իբր գողացված ընտրությունների, քրեական հետապնդման եւ անարդար քննադատության մասին։ ԱՄՆ-ում շատ մեկնաբանների կարծիքով Թրամփի համար լուրջ գլխացավանք է դառնալու փոխնախագահի իր թեկնածու Ջեյ Դի Վենսը։ Օհայոյից ընտրված երիտասարդ սենատորը շատ հարցերում արմատական դիրքորոշում ունի։ Նա պաշտպանում է աբորտների արգելումը, պաշտպանում է Թրամփի պնդումները 2020 թվականին ընտրությունների կեղծման մասին եւ քննադատում երեխա չունեցող կանանց։ Թեկնածուների միջև ընտրապայքարի մեկնարկից հետո Թրամփը հատկապես ցավագին արձագանքեց Հարիսի աճող վարկանիշի մասին տեղեկատվությանը։ Օրինակ, նախկին նախագահը ասաց, որ Քամալա Հարիսը միայն ձայներ հավաքելու համար է աֆրոամերիկացի ձևանում։ Նա նաեւ հայտարարեց, որ դեմոկրատների հանրահավաքների համայնապատկերը պատկերվում են արհեստական բարականության օգնությամբ, մինչդեռ իր հանրահավաքներն անցնում են աննախադեպ մեծ ժողովրդական աջակցության պայմաններում։ Ինչպես արդեն նշեցինք, վերջին հարցումներով Քամալա Հարիսն իր վարկանիշով արդեն 4-5%-ով անցել է Դոնալդ Թրամփից։ Դրանից հետո Թրամփն իր հերթին մեկ հետաքրքիր ձիով քայլ արեց։ Նախկին նախագահին հաջողվեց պայմանավորվել Ռոբերտ Քենեդի կրտսերի հետ, նրան պաշտոն խոստանալով Սպիտակ տանը։ Ռոբերտ Քենեդի կրտսերը դուրս եկավ ընտրապայքարից ու կոչ արեց իր կողմնակիցներին աջակցել Թրամփին։
Թրամփը եւ Հարիսը նախկինում երբեք անձամբ չեն հանդիպել եւ նույնիսկ հեռախոսով չեն խոսել։ Այժմ նրանք պետք է միասին անցկացնեն 1.5 ժամ Ֆիլադելֆիայի ստուդիայում հանդիսատես չի լինի, միայն երկու հաղորդավար ABC հեռուստաալիքից։ Տեխնոցուների խուսափողներն անջատվելու են հակառակորդների արտահայտությունների ժամանակ։ Այդ կանոնները սահմանվեցին մայիսին, երբ Բայդենի նախընտրական արշավը անսպասելիորեն Թրամփին կանչեց հունիսին ու սեպտեմբերին կանալիք հեռուստաբանավեճերին։ Ինչևէ, ԱՄՆ նախագահական ընտրություններին շատ քիչ է մնացել։ Այս առումով նրանց միջև տեղի ունենալիք առաջին բանավեճը կարող է որոշել ընտրությունների ելքը։ Ամբողջ աշխարհը ուշի ուշով հետևելու է այդ բանավեճին, որի ելքից շատ բան է կախված լինելու գալիք 4 տարիներին համաշխարհային քաղաքականության մեջ։ Հայ-ադրբեջանական սահմանազատման հանձնաժողովների կանոնակարգը, որին անցաչափած հավանություն տրվեց Հայաստանի կառավարության կողմից, ուղարկվել է սահմանադրական դատարան դրա սահմանադրականությունը ստուգելու համար։ Այսօր հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը Երևանյան երկխոսություն միջազգային համաժողովի ժամանակ, նշելով սահմանազատման գործընթացում էական տեղաշարժ կա։ Ավելի վաղ հայտարարվել էր, որ այդ քննարկումների ընթացքում կառավարության ներկայացուցիչը փոխվարչապետ սահմանազատման հայկական հանձնաժողովի նախագահ Մհեր Գրիգորյանը կլինի։ Սահմանադրական դատարանի դրական որոշման դեպքում փաստաթուղթը կառավարությունը կուղարկի ազգային ժողով վավերացման։ Այսօր ազգային ժողովը վավերացրեց Հայաստանի քրեական վարույթներով իրավական համագործակցության ոլորտում իրավասում Արմինների ու Եվրամիության քրեական արդարադատության ոլորտում համագործակցության գործակալության Եվրաջաստի միջև համագործակցության մասին Հայաստան-Եվրամիություն համաձայնագիրը։ Եվրաջաստը Եվրամիության անդամ երկրներում մինչ դատական վարույթի օրինականության նկատմամբ հսկողության մեխանիզմները համակարգող և անդամ երկրների դատախազությունների միջև համագործակցությունը խթանող համաեվրոպական կառույց է։ Վերջերիս միջոցով իրականացած ծվում է հավաքագրված տվյալների, այդ թվում գաղտնի բնույթի տվյալների փոխանակում, ինչպես Եվրոպական միության անդամ, այնպես էլ երրորդ երկրների պատկան մարմինների միջև։ Հայաստանը Եվրամիության անդամ չհանդիսացող 14-րդ երկիրն է, որ համագործակցության համաձայնագիր է կնքում Եվրաջաստի հետ։ Սա հնարավորություն կտախորացնել Հայաստանի ու Եվրամիության, ինչպես նաև Եվրամիության անդամ պետությունների պատկան մարմինների միջև համագործակցությունը անդրազգային ու ծանր հանցագործությունների հետաքննության և նախաքննության ընթացքում։ Կենտրոնական բանկի խորհուրդը սեպտեմբերի 10-ին որոշել է կրկինիչեցնել վերաֆինանսավորման տոկոսադրույքը 0.25%-ային կետով, սահմանելով 7.5%։ Կենտրոնական բանկի կողմից տրամադրվող լոմբարդային ռեպոյի տոկոսադրույքը սահմանվել է 9%, իսկ բանկերից ներգրավող միջոցների տոկոսադրույքը սահմանվել է 6%։ Կենտրոնական բանկը 2023-ի հունիսից սկսած իջեցնում է վերաֆինանսավորման տոկոսադրույքը։ Դրա նպատակն է առավել մատչելի դարձնել ֆինանսական միջոցների հասանելիությունը տնտեսությունում։ Մինչ այդ 2020-ի դեկտեմբերի 15-ից սկսած կենտրոնական բանկը վերաֆինանսավորման տոկոսադրույքը պարբերաբար բարձրացրել է 4.25%-ից հասցնելով 10.75%-ի տոկոսադրույքը ծածնելով կենտրոնական բանկը փորձում էր զսպել գնաճը։ Ադրբեջանի նախագահի պաշտոնական կայքը հրապարակել է Կորեայի ժողովրդադեմոկրատական հանրապետության օրվա արթիվ Կիմ Չեն Ընին Իլհամ Ալիևի ողջույնի ուղերձը, որտեղ նա շնորհավորանքների հետ միաժամանակ փոխանցում է վստահություն, որ հարաբերություններն այսուհետև կզարգանան ոչ միայն երկկողմ կարգով, այլև բազմակողմ հարթակներում։ Հյուսիսային Կորեան աշխարհում ճանաչված է որպես բռնապետություն, իսկ մի շարք երկրներ նրա օրինականությունը չեն էլ ընդունում, այդ թվում Ֆրանսիան և Էստոնիան։ Փեհենյանը դիվանագիտական սահմանափակ հարաբերություններ ունի բազմաթիվ երկրների հետ։ Համագործակցություն առկա է Ռուսաստանի, Չինաստանի և Պակիստանի հետ։ Ըստ երևույթին Ադրբեջանի նախագահը բազմակողմ հարթակներ ասելով նկատի ունի հենց այդ հանգամանքը, որովհետև Հյուսիսային Կորեան որևէ դաշինքի, միջազգային կամ տարածաշրջանային ինտեգրացիոն որևէ կառույցի չի անդամակցում։ Իլհամ Ալիևը նոր է վերադարձել Իտալիայից, որտեղ ոչ միայն քաղաքական, այլև տնտեսական, կոմունիկացիոն, էներգետիկ նախագծերի քննարկում է անցկացրել։ Այս համատեքստում Հյուսիսային Կորեայի հետ նույն հարթակում բազմակողմ հարաբերություններ զարգացնելու նրա պատրաստակամությունը խիստ դիսոնանսային է, բայց պետության ղեկավարը նման դեպքերում օդ չի կրակում։ Այս իմաստով կարևոր է, որ Ադրբեջանը Հյուսիսային Կորեայի դաշնակից բոլոր 3 երկրների՝ Ռուսաստանի, Չինաստանի և Պակիստանի հետ կառուցել և շարունակում է ռազմավարական գործընկերություն զարգացնել։ Ոչ մեկի համար գաղտնիք չէ, որ Հյուսիսային Կորեան թեև մեկուսացված, բայց բավական ազդեցիկ ռազմական ներուժ ունի և վերջին շրջանում Ռուսաստանին շատ լուրջ աջակցություն է ցուցաբերում։ Ժամանակին Փեհենյանի ռազմական հզորացմանը մեծ աջակցություն ցուցաբերել են ԽՍՀՄ և Չինաստանը
որի հետ Հյուսիսային Կորեան ընդհանուր սահման ունի։ Միջազգային մամուլը Մոսկվա, Փեհենյան, Պեկին ռազմական համագործակցությունն անվանում է Չարիքի առանցք, ենթադրաբար այնտեղ տեսնելով նաև Իրանին։ Ընկեր Կիմի հետ բազմակողմ հարթակներում համագործակցել նշանակում է Չարիքի առանցքին մաս կազմելու պատրաստակամություն հայտնել։ Ինչն է Իլհամ Ալիևին դրդում, որպեսզի նման ճակատային հայտարություն անի։ Հյուսիսային Կորեան միջազգային քաղաքականության դերակատար չէ, բայց բացի մի դեպքից, երբ սպառնում է հրթիռային հարվածներ հասցնել Հարավային Կորեային, Ճապոնիային ու Միացյալ Նահանգներին։ Այդ սպառնալիքների հարթակում է Ալիևը համագործակցելու Ընկեր Կիմի հետ, թե այդ հայտարարության իրական հասցեատերը Ռուսաստանի նախագահ Պուտինը և Չինաստանի առաջնորդ Սին են։ Ադրբեջանը BRICS-ին անդամակցության պաշտոնական հայտ է ներկայացրել, Ալիևը կմասնակցի կազմակերպության Կազանի գագաթնաժողովին։ Ու թեև պարզ չէ BRICS-ին անդամակցության հայտը ինչ ընթացակարգով է քննարկվում, բայց փաստ է, որ Ռուսաստանի և Չինաստանի մոտեցումը գուցե սկզբունքային է։ Ընկեր Կիմին հավատարմությունը բացահայտվում է մի իրավիճակում, երբ իրանա-ադրբեջանական հարաբերություններում կրկին սառց է դարաշրջանը։ Ըստ երևույթի հաշվարկված է նաև այդ հանգամանքը։ Բայց խիստ կարևոր է, որ Իլհամ Ալիևը կարծես թե ակնհայտ դասավորվում է, եթե ոչ Չարիքի առանցքում, ապա առնվազն նրա շուրջ։ Իրանի ազգային անվտանգության խորհրդի քարտուղար Ալի Ակբար Ահմադյանն այսօր Թեհրանից մեկնել է Սանկտ Պետերբուրգ մասնակցելու BRICS-ի անդամ երկրների անվտանգության հարցերով բարձրաստիճան պաշտոնյաների հանդիպմանը, հաղորդում է իրանական իրնագործակալությունը։ Ըստ հաղորդման, Ահմադյանը Ռուսաստանի բարձրագույն ղեկավարության հետ կքննարկի տարածաշրջանում տեղի ունեցող կարևորագույն զարգացումները, ինչպես նաև քաղաքական ու տնտեսական հարցեր։ Հիշեցնեմ, որ օգոստոսի 5-ին Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Սերգեյ Շոյգուն էր Թեհրանում, նա Թեհրանից հետո մեկնեց Բաքու։ Ադրբեջանական լրատվամիջոցները հայտնում են, որ Ահմադյանը Ռուսաստանում կքննարկի նաև այսպես կոչված Զանգեզուրյան միջանցքի հարցը։ Եվ այժմ զրուցելու եմ իրանագետ Տիգրան Դավուդյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Դավուդյան, շնորհակալություն, որ եկել եք մեզ մոտ։ Պարոն Դավուդյան, այս այցը, Իրանի բարձրաստիճան պաշտոնյայի այցը, մամուլը հիմնականում կապում է վերջին օրերին Իրանի տարբեր պաշտոնյաների կողմից բավականին կտրուկ, հստակ դիպուկ բաց տեքստերը, որոնք ուղղված են Ռուսաստանին, և որից կարծես թե պաշտոնապես որևէ դեռևս սրանց արձագանք չի եղել, հա, որքանով է այս այցը կապված Իրանի մտահոգությունների հետ, մասնավորապես այսպես կոչված Զանգեզուրյան միջանցքին Ռուսաստանի արդեն բացահայտ աջակցության մասով։ Ողջունում եմ բոլորին։ Ես իրանական աղբյուրներում չեմ նկատել, որ պարոն Ահմադյանի այցելության համար գրված լինի նաև Զանգեզուրի միջանցքի մասին խորհրդակցությունը ունենալու, բայց բնական է, երբ որ ինքը մեկնել է BRICS-ի անվտանգության խորհրդի քարտուղարների նիստին, երևի Ռուսաստանի պաշտոնյանների հետ այդ հարցն էլ ինքը կքննարկի։ Իրանի փորձագիտական շրջանակներում նաև այդ կարծիքը կա, որ Ռուսաստանը ուզում է միջանցքի խնդիրը, Զանգեզուրի միջանցքի խնդիրը նաև որպես խաղակարդ օգտագործի Իրան-Ռուսաստան հարաբերություններում, քանի որ հիմա այնտեղ մի քանի բարդ հարցեր կան, պարոն Փեզեշկյանի նախագահ ընտրվելուց հետո մի շարք նոր հայտարարություններ եղան Իրանում, ինչպես գիտենք, այնտեղ կան նաև տարբեր հոսանքներ, ռուսամետ, չինամետ ու նաև եվրոպամետ, արևմտամետ, և Ռուսաստանը մտահոգ է, որ կարող է հակառուսաստան թևը Պարսկաստանում ավելի ուժեղանա, և քանի որ պարոն Փեզեշկյանը ասաց, որ իրենք բանակցությունները կվերսկսեն արևմուտքի հետ միջուկային ծրագրերի կապակցությամբ, դրա համար Ռուսաստանը մտահոգ է, և կարծիք կա, որ ուզում են Զանգեզուրի միջանցքի հարցը որպես նաև խաղակարդ օգտագործեն։ Լուրերի մեջ կա, որ Ռուսաստանը Իրանին խնդրել է, որ հրթիռներ տրամադրի իրենց, որոնք օգտագործվելու են Ուկրաինայում, տպավորություն է, որ Ռուսաստանը հանցակից է փնտրում
ուկրաինական ճակատում։ Նաև Իրանը տարիները 20 տարի առաջ Իրանը կանխավճար է վճարել ուրեմն SS 300 հրթիռների համար, որ Ռուսաստանից գնի, բայց Ռուսաստանը դա բեկանեց եւ թույլ չտվեց։ Հիմա իրանցի փորձագետները քանի օրինակներ են բերում, որ Ռուսաստանը չի կարող լինի Իրանի ռազմավարական դաշնակիցը, այլ նրանք անվանում են ռազմավարական մրցակից, ոչ թե դաշնակից, եւ հիշեցնում են, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի թիվ 19-29 բանաձևի կապակցությամբ, որը հակաիրանական տրամադրություններ ուներ, Ռուսաստանը իր վետոյի իրավունքից չօգտվեց։ Եվ անցյալ անգամ էլ, երբ որ ես ձեզ մոտ էի, ասացի, արաբական երկրները եւ Իրանը Պարսից ծոցի 3 կղզիների վերաբերյալ վեճ ունեն, եւ Իրանը միշտ համարել է, որ այդ 3 կղզիները իրենց են պատկանում, բայց Ռուսաստանը վերջերս հայտարարություն կատարեց, որ դա վիճելի հարց է եւ դա իրանցիները շատ ծանր են տան։ Շատ լավ, ձեր դիտարկումներին հերթով գանք, մասնավորապես ինչ վերաբերում է այսպես կոչված Զանգեզուրյան միջանցքի մասով, Իրանը այստեղ խնդիրը ինչու՞ն է տեսնում, իր տարածքային ամբողջականության հնարավոր խախտման տրամաբանություն թե դիտարկում։ Ոչ, իրենք մտածում են, եթե միջանցք լինի, կապը Հայաստանի Հանրապետության հետ կկտրվի, եւ իրենք մեծ ներդրում ունեն, մեծ հույս ունեն, որ Հայաստանի ճանապարհով իրենք դուրս կան դեպի Եվրոպա եւ իրենց ապրանքը արտանեն եւ տնտեսական սերտ կապեր ունեն Հայաստանի հետ, նրանք մտահոգ են, որ դա կվնասվի, եւ դրա համար իրենք ուրեմն Զանգեզուրի միջանցքի փոխարեն առաջարկում են Արաքսի միջանցք։ Իրենք ասում են, որ մենք արդեն 30 տարուց ավել է, որ մեր տարածքով ձեզ միջանցք տրամադրել ենք Ադրբեջանից, Իրանի ատրպատական նահանգից դուք միացել եք Նախիջևանին, եւ նույնությամբ մենք կարող ենք դա ավելի ընդարձակենք եւ տրամադրենք, ու խստորեն դեմ են, որ Հայաստանի Հանրապետության այդ տարածքում միջանցք լինի, դրա համար իրենք մտահոգ են։ Լավ, ինչ վերաբերում է Ռուսաստանի այդ հարաբերություններին, ասում եք Իրանը դիտարկում է ոչ թե ռազմավարական դաշնակից, այլ մրցակից, մենք գիտենք, որ ռուսական կողմը, ռուսական եւ իրանական կողմերը տևական ժամանակ աշխատում են այդ մեծ պայմանագրի վրա, ռազմավարական հարաբերությունների ամրագրման, եւ ռուսաստանից ասում են հոկտեմբերին BRICS-ի գագաթնաժողովի ժամանակ հուսով են, որ կստորագրվի այդ պայմանագիրը, այս դեպքում ինչպես են կարգավորվելու այս հակասությունները, հա, ռազմավարական հարաբերությունների պայմանագիր ստորագրել, բայց առանցքային նման օրինակ հարցերի մեջ ունենալ հակասություններ, ինչ վերաբերում է տարածաշրջանային կոմունիկացիաներին, ուկրաինական պատերազմին, դուք ասում եք, որ Ռուսաստանը փորձում է երկրորդ, այսպես ասած, մեղավոր գտնել։ Այո, Ռուսաստանը զգում է, որ Իրանի Իսլամական Հանրապետությունը աստիճանաբար իր ազդեցությունից ուզում է հեռանա, եւ Իրանը, ինչպես ասացի, անընդհատ իր պահանջներն է դնում, հատկապես զինատեսակների ստանալու համար, եւ Ռուսաստանը տարբեր պատճառներով անընդհատ դա հետաձգում է, եւ դա Իրանի համար մի քիչ ծանր է լինում, որ չի կարողանում արդիական զենքեր ստանալ, քանի որ ինքը, ինչպես գիտենք, բավական խնդիրներ ունի Իսրայելի հետ, ամիսներ էր, որ խոստանում էր, որ վրեժ գլուցի Իսրայելից, բայց մենք գիտենք, որ անընդհատ դա հետաձգվում է, անիրականալի, դա մի խնդիր է, որտեղ ինքը իր այս եղած ռազմական հնարավորություններով չի կարող Իսրայելին հարվածի եւ ուժեղ հակահարված կստանա, դրա համար սպասում է, որ Ռուսաստանից ստանա այդ զենքերը, բայց չի ստանում։ Ես չեմ կարծում այսքան շուտ Ռուսաստանը համաձայնվի եւ այդ գերհզոր զենքերը տրամադրի Իրանին, քանի որ անցյալ անգամ էլ ասացի, Ռուսաստանը ջերմ հարաբերություններ ունի նաեւ արաբական երկրների հետ, Իսրայելի հետ, եւ նրանք Իրանի հետ բավական խնդիրներ ունեն։ Մի հետաքրքիր փորձագիտական եզրակացություն նորից ես հանդիպեցի, որ իրանցիները ասում են, որ այս անգամ այդպես չլինի, որ մենք Ռուսաստանին մեր զենքերից տրամադրենք եւ դիմացը ստանանք ցածրագին, այսպես ասած, հասարակ խնդիրներ, օրինակ էլ տվել էին, որ
Ռուսաստանն ուզում է մեզանից հրթիռներ տանի, փոխարենը մեզ մթերք տա։ Մենք չհամաձայնվենք դրան, մի պայմանով մենք Ռուսաստանին մեր հրթիռներից տրամադրենք, որ իրենք էլ մեզ հակաօդային պաշտպանության զենքերը, միջոցները, տանկը, անօդաչու սարքեր և նաև օդային ռմբակոծիչներ տրամադրեն։ Իսկ Եվրամիության հետ ականատես ենք լինելու կամ արևմուտքի հետ, հա, Իրանի շոշափելի, այսպես ասենք, շփումների, որովհետև Եվրամիության արտաքին քաղաքականության խոսնակներ հարցազրույց տվել իրանական գործակալություններից մեկին, խոսել էր, որ Ժոզեփ Բորելի կողմից շփումները կան, Իրանի իշխանությունների հետ հանդիպումներ են եղել, Միացյալ Նահանգների հետ կապն են ապահովում այդ խողովակը, բաց է մասնավորապես ինչ վերաբերում է միջուկային ծրագրի վերագործարկմանը, պատժամիջոցների հնարավոր թույլատմանը եւ այլն։ Եվ եվրոպական կողմը հիմնվում է Փեզաշկյանի նրա կառավարության հայտարարություններին, որ իրենք պատրաստ են Եվրամիության հետ հարաբերությունները, այսպես ասենք, հա, ռեստարտի ենթարկել եւ որոշակի շփումներ ունենալ։ Այս մասով առարկայական շփումների փոփոխությունների ականատես լինելու ենք, թե ոչ, որովհետեւ ասում են, որքան էլ Փեզաշկյանը ռեֆորմիստ է եւ իր կառավարության արևմուտքի հետ աշխատանքին տրամադրված, այնուամենայնիվ պահպանողական թևը եւ մասնավորապես երկրի հոգեվոր առաջնորդն են որոշում քաղաքականությունը եւ այստեղ առանձնապես անձնական նախապատվությունները տեղ չունեն։ Տեսեք, այդ բանակցությունները, որ արևմուտքի հետ վարվում է, մասնակցում են եվրոպական եռյակը, Ռուսաստանը, Չինաստանը և Միացյալ Նահանգները։ Եվրոպական եռյակը, որը բաղկացած է Ֆրանսիայից, Գերմանիայից և Բրիտանիայից, նրանք փորձում են այդ խմբում անկախ քաղաքականություն վարեն և փորձեն, որ Իրանին ավելի մոտենան։ Իսկ այդ բանակցությունները երբ կլինեն, ինչպես գիտեք, Արաքշին էլ, որ ընտրվեց արտաքին գործերի նախարար, ասաց, որ ես արդեն այդ բանակցությունները կվերսկսեմ։ Առայժմ ասվում է, որ գաղտնի բանակցություններ կան Միացյալ Նահանգների հետ, երևի այդ լուրջ բանակցությունները Ամերիկայի դեմոկրատները կուզեն հենց հիմա լինի, որ իրենք մի աղտաթուղթ ունենան նաև նախագահական ընտրությունների համար, սպասենք մինչև ընտրություններ։ Ամերիկյան ընտրությունների, Թրամփի հնարավոր հաղթանակի դեպքում էլի այս թեման փակվելու է, հա։ Այո, որտեվ անցյալից իրանցինները վատ են տպավորված Թրամփի վարչակազմից, քանի որ ինքը պատժամիջոցները շատ-շատ ավելի խստացրեց ու նաև պատճառ դարձավ իրանցի բարձրաստիճան մի զինվորականի սպանության Իրաքի տարածքում, դրա համար իրանցինները նախընտրում են, որ դեմոկրատները մնան։ Իսկ ըստ ձեզ Իրանը որքան հեռուն կարող է գնալ, այսպես ասենք, աշխարհին կամ աշխարհի արևմտյան հատվածին բացվելու տրամաբանության տեսակետից։ Այսքան շուտ չի լինի, քայլ առ քայլ կլինի, բայց նաև որոշ փորձագետներ սպասում են, քանի որ Իրանի կրոնական առաջնորդը, պետության ղեկավարը առաջացած տարիքում է, մտածում են նրա մահվան դեպքում կարող է հետո փոփոխությունների ականատես լինենք Իրանում, բայց հիմա այսքան արագ հնարավոր չի, թեկուզ առաջնորդ պարոն Խամենեին ինքն էլ զգում է, որ տնտեսական շատ լուրջ դժվարություններ ունեն պատժամիջոցների պատճառով, չեն կարողանում հանգիստ կերպով իրենց նավթը վաճառեն, չեն կարողանում իրենց վաճառած նավթի վալյուտան ստանան, փոխարենը մթերք են ստանում և ոչ թե կանխի գումար, և իրենք էլ զգում են, որ պետք է հարաբերությունները բարելավեն արևմուտքի հետ։ Առաջին հերթին կարծում եմ Եվրոպայի հետ կլինի, ավելի ուշ Միացյալ Նահանգների հետ։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցում էի իրանագետ Տիգրան Դավուդյանի հետ։ Եվ
Հնդկաստանի պաշտպանական արտահանումը 2017-ի 180 միլիոն դոլարից աճել է 2024-ին հասնելով 2.5 միլիարդ դոլարի, այս մասին նշվում է Antique Stock Broking խորհրդատվական ընկերության զեկույցում, հաղորդում է հնդկական The Economic Times թերթը։ Զեկույցում ասվում է, որ գլոբալ տեղաշարժը դեպի Չինաստան +1 ռազմավարություն եւ ռուս-ուկրաինական պատերազմի ազդեցությունը Հնդկաստանին լրացուցիչ հնարավորություններ են տալիս լրացնելու մատակարարման շղթաների բացերը, հնարավորինս բարձրացնելով սեփական մասնաբաժինը համաշխարհային պաշտպանական արդյունաբերության մեջ։ Ի դեպ, Չինաստան +1 ռազմավարությունը վերաբերում է կորպորացիաների այն քաղաքականությանը, որոնք քայլեր են ձեռնարկում նվազեցնելու չափազանց մեծ կախվածությունը Չինաստանից որպես արտադրական հանգույցի, բազմազանեցնելով մատակարարման շղթաներն ու դրանցում ներառելով առնվազն 1 այլ երկիր։ Զեկույցում նշվում է, որ համաշխարհային պաշտպանական արտադրական հանգույց դառնալու Հնդկաստանի երկարաժամկետ նպատակի շարժիչ ուժը պետական պաշտպանական ձեռնարկություններն են, մասնավոր ընկերությունները, սկսնակ ձեռնարկություններն ու ՓՄԶ-ները։ Զեկույցում նաև նշվում է, որ Հնդկաստանի պաշտպանության նախարարությունը կարևոր քայլ է ձեռնարկել, որպեսզի ներգրավի հնդիկ մասնավոր խաղացողների եւ սպառազինությունների դետալներ արտադրող գլոբալ ձեռնարկությունների, այդ թվում օդատիեզերական պարկերի եւ պաշտպանական միջանցքների ստեղծման, նախագծերի արագահաստատման ու պաշտպանական օբյեկտների մշակման եւ փորձարկման համար։ Զեկույցի հեղինակները ընդգծում են օդատիեզերական գլոբալ ընկերությունների համար Հնդկաստանում տեխնիկական սպասարկման, վերանորոգման, կապիտալ վերանորոգման հատվածի մեծ ներուժը, շնորհիվ տեխնիկական փորձաքննության եւ մրցունակ ծախսային լուծումների համեմատած համաշխարհային այլ մրցակիցների։ Հնդկաստանը մտադիր է մինչեւ 2029-ը ավելացնել պաշտպանական ներքին շրջանառությունը մինչեւ 35.7 միլիարդ դոլարի, որից մոտ 6 միլիարդ դոլարը արտահանման համար։ Ակնկալվում է, որ այս աճը կնպաստի Հնդկաստանի ներմուծման ընդհանուր նվազեցմանը, քանի որ Հնդկաստանը աշխարհում սպառազինության խոշորագույն ներկրողն է։ Հնդկաստանի կառավարության ինքնաբավ Հնդկաստան նախաձեռնության ներքո պաշտպանական ծախսերի 75%-ն այժմ վերապահված է ներքին դերակատարներին 2021-ի ֆինանսական տարվա 49%-ի դիմաց։ Հաշվի առնելով աշխարհակահաղական մարտահրավերներն ու արդիականացման կարիքները, Հնդկաստանը նախատեսում է մոտ 100 միլիարդ դոլար ուղղել ներքին գնումներին, տեղական ընկերությունների համար բացելով բիզնեսի մեծ հնարավորություններ։ Հնդկաստանի պաշտպանության նախարարության տվյալներով երկրի պաշտպանական արտադրությունը 2023-24 ֆինանսական տարում աճել է աննախադեպ 16.8%-ով։ Հայաստանը հնդկական զենքի ներկրումներում առաջատարներից է։ 2024-25 ֆինանսական տարվա համար Հայաստանի մատակարարվելիք հնդկական զենքի գործարքների ընդհանուր գումարը գերազանցում է 600 միլիոն դոլարը։ Ըստ Ստոկհոլմի խաղաղության հետազոտության միջազգային ինստիտուտի տվյալների, 2021-ին Հնդկաստանից Հայաստան է առաքվել 4 Սվաթի ռադար, որոնք Հայաստանը պատվիրել էր դեռ 2020-ի առաջին եռամսյակում։ Սվաթի ռադարը նախատեսված է հայտնաբերելու եւ հետեւելու հակառակորդի արձակած հրետանային արկերին ու հրթիռներին, ինչպես նաեւ որոշելու դրանց արձակման տեղը։ 2022-ի սեպտեմբերին հնդկական The Economic Times պարբերականը գրել էր, որ Հնդկաստանը Հայաստանին մատակարարել է 244 միլիոն դոլար արժողությամբ զենք, զինամթերք, մասնավորապես պինակահամազարգային կրակի ռեակտիվ համակարգեր, հակատանկային միջոցներ եւ այլ զինամթերք։ 2023-ի ապրիլին Հնդկաստանի պաշտպանության նախարարության արտահանվող զենքի վերաբերյալ ցանկից պարզ դարձավ, որ Հայաստանը պատվիրել է Mark 155 տեսակի ինքնագնաց հաուբիցներ։ 2023-ի սեպտեմբերին հնդկական Bahart Fork ընկերության նախագահ Բաբա Կալյանին հայտարարել էր, որ Հայաստանը մատակարարվել 155 մմ տրամաչափի Atacs հաուբիցներ։ Նշվում էր, որ մատակարարված 6 քարշակով հաուբիցները առաջին խմբականակն են։ Հնդկական աղբյուրները պնդում են, որ Հայաստանը պատվիրել է ընդհանուր 90 Atacs հաուբից։ Պայմանագրով նախատեսվում է մնացած 84 հաուբիցները մատակարարել փուլերով 3 տարվա ընթացքում։ Atacs համակարգը կարող է օգտագործվել հեռահար կառավարվող զինամթերքի կրակոցների համար մեծ ճշգրտությամբ ու բարձր հեռահարությամբ։ The Eurasia Times-ը գրել է, որ 2023-ին Հայաստանը պայմանագիր է կնքել Հնդկաստանում մշակված զեն հակադրոնային համակարգ գնելու համար։ Ըստ լրատվամիջոցի աղբյուրի, պայմանագրի արժեքը կազմել է 41.5 միլիոն դոլար։ Նշվում է, որ պայմանագրով նախատեսված է ոչ միայն հակադրոնային համակարգերի մատակարարում, այլև օպերատորների պատրաստում։ Հակադրոնային համակարգն աշխատում է անօթաչու թռչող սարքերի հայտնաբերմանը։
հիման, դասակարգման, հետևելու, տեսախցիկի սենսորների ու սպառնալիքների չեզոքացման վրա։ Հնդկական ETV Բահրատը 2023-ին գրել էր, որ Հնդկաստանը գործարք է կնքել Հայաստանի հետ ԱԿՇ հակաօդային հրթիռային համակարգերի մատակարարման վերաբերյալ։ Իսկ արդեն այս տարվա մարտի 9-ին արդեն հնդկական աղբյուրները գրեցին, որ Հնդկաստանը պատրաստվում է 2025-ի տարեսկզբին Հայաստան առաքել ԱԿՇ հակաօդային պաշտպանության համակարգի առաջին խմբականակը։ ԱԿՇ հրթիռային համակարգը կարող է թիրախավորել ինքնաթիռները մինչև 45 կիլոմետր հեռավորության վրա։ Այն կարող է չեզոքացնել այնպիսի օդային թիրախներ, ինչպիսիք են կործանիչները, թևավոր հրթիռները և օդ երկիր հրթիռները։ Այսքանն ենք առանձնացրել այս ժամի համար, շարունակեք հետևել առաջինի աշխատանքին, ես Ժիրայր Ոսկանյանն եմ։ Բաքսի, ուրեմն իդեալ, իդեալ ուրեմն Բաքսի, սպասված ակցիա իդեալ համակարգից, փոխարինեք ձեր 500 Բաքսի Eco4S գեն ժամանակակից կացայով։ Իդեալ համակարգի խանութ սրաններում ներկայացրեք ձեր 500-ի լուսանկարը և ստացեք Բաքսի Eco4S իտալական կացան ընդամենը 299,000 դրամով։ Մանրամասները idealsystem.am Իդեալ համակարգ, 27 տարի դեպի կատարելություն։ Գնում եմ Եգիպտոս։ Պատրիկիս լավ կնայես։ Ինչ ես դեպքիս նայում։ Դու էլ ես ուզում Եգիպտոս գնաս։ Ուզում եմ, բայց նոր հեռախոսել եմ ուզում։ Թիմում շատ հզոր սմարտֆոն կա։ Կամերան 108 մեգապիքսել։ Հետն էլ իդեալական լուսապարկ են տալիս։ Ու ամենակարևորը, Եգիպտոսի ուղեգիր կարող ես շահել։ Ձեր գրեթիմից Honor 200 Lite smartphone-ն ամսական սկսած 2400 դրամից եւ ստացիր գեղեցիկ ուսապարկ ու ամենակարևորը հնարավորություն շահելու 100-ից ավել ուղեգրերից մեկը դեպի Եգիպտոս Team Telecom Armenia երկարացրու ամառը Հեռուստացույցը դարձրու ամենանոր սերիալները HD որակով դիտելու լավագույն միջոցը։ Դրա համար պարտադիր չէ ոչ հեռախոս, ոչ պլանշետ կամ այլ սարք։ Պարզապես վերցրու հեռուստացույցի վահանակը, սեղմի հավելվածներ կամ ռուսերեն պրիլաժենիա կամ անգլերեն applications և այնտեղ գրեք Arflix։ Եվ ինչպես հեռախոսով, այնպես էլ հեռուստացույցի վրա սեղմելով netburner կամ download, հեռուստացույցի հավելվածներ բաժնում կհայտնվի հենց Arflix-ի կոճակը, որն էլ սեղմելով հեռուստացույցի վրա կբացվի Arflix-ի հավելվածը եւ վերջ։ Քեզ եւ տան բոլոր անդամներին հասանելի կլինեն վերջին սերիալները առաջինը եւ առանց գովազդի ու այն էլ HD որակի դիտելու հնարավորությունը։ Arflix եւ քո հեռուստացույցը լավագույն ժամանցի միջոցներից է։ Այսուհետ ամեն աշխատանքային օր առավոտյան 9-ին լուրեր, վերլուծություն եւ մեկնաբանություն մեկ թողարկման մեջ։ Փնտրում եք վստահելի, ստուգված տեղական եւ միջազգային լրատվություն, դիտեք ամեն օր առաջին AM-ի, առաջին լրատվականի ուղիղ հեռարձակումները։ Ոչ ոք, ոչ թշնամական պետությունները, ոչ ոք Հայաստանում եւ արտերկրում չի կարող արգելել ձեզ ժամանակին ստանալ որակյալ տեղեկատվություն։ Ուղիղ միացումներ իրադարձությունների կիզակետից Հայաստանի տարբեր բնակավայրերից մեկնաբանություններ աշխարի տարբեր հատվածներից։ Առաջիկայում Մոլդովայի հանրաքվեն, Վրաստանի ընտրությունները եւ ամերիկյան նախագահական ընտրությունները լուսաբանելու ենք հենց տեղից։ Տեղեկացված լինելու ձեր իրավունքը մեր պարտականությունն է։ Վերջին լուրերը իմացեք առաջինը։